Ինչպես ամեն տարի այս տարի եւս Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի բաժինը տոնական միջոցառում էր կազմակերպել նվիրված Շուշիի ազատագրման եւ երկրապահի օրվան։ Առաջնորդարանի Բաքում տեղադրված խաչքարի մոտ ծաղիկներ եւ ծաղկեպսակներ են դրվել ի հիշատակ նահատակված հայորդիների։ Թեմակալ առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Ջուլջանը մատուցել է հոգեհանգստյան կարգ, որից հետո քաղաքապետարանի աշխատակազմը ծաղիկներ է դրել Սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրու առջև եւ քաղաքային Պանթեոնում։ Վաղը մայիսի 9-ին հայրենական մեծ պատերազմի հուշակոթողի մոտ եւս նախատեսվում տոնական արարողություն։ Մշակույթի բաժնի պետ Գորբադյանի խոսքով այս տարվա ոգևորության ու տոնական արարողությունների որոշակի սահմանափակումը պայմանավորված է վերջին օրերի իրադարձություններով, սակայն ավանդական արարողությունները կիրականացվեն հավուր պատշաճի։ Համաքաղաքային քայլերը նախատեսվում է վաղը լճերի տարածքից, միջոցառման մեկնարկը ժամը 11-ին է։ Ուզում եմ շնորհավորել բոլորիս։ Այսօր մեզ համար հաղթական մի օր է։ Այսօր եւս մեկ հայկական Հայաստանի համար կնքված հաղթանակի օր է։ Ես ուզում եմ նաև հիշել այն բոլոր հերոսնահատակներին, ովքեր որ իրենց կյանքը տվեցին այս օրվա համար, հավերժ փառք իրենց։ Վանաձորի քաղաքապետարանը այսօր ծաղկեպսակ դրեց առաջնորդարանի Բաքում տեղադրված հուշակոթողի մոտ, եղան ծաղիկների դրման արարողություն, քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը եղավ Պանթեոնում, հարգանքի տուրք մատուցելու այնտեղ։ Մենք այսօր որ 3-րդ տարին է Գուգարաս թեմի առաջնորդի հետ համատեղ միջոցառումներ են կազմակերպում առաջնորդարանի Բաքում։ Ճիշտ այս տարի մի քիչ փորձեցինք մի քիչ մեղ անել, որովհետև վերջին իրադարձությունները մեզ թույլ չտվեց ամբողջ մեր ցանկությամբ անել։ Փորձեցինք անել հնարավորինս, որպեսզի նշենք այսօրը երկրապահի օրը մեր մարդիկ, ովքեր որ իրենց կյանքը ամեն վարքյան դրել են մեր խաղաղության համար։ Ես կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց, շնորհավորել այս օրվա կապակցությամբ եւ խաղաղություն մաղթել մեր սահմաններին։ Հրայր Հակոբյան, Կամոծատուրյան, Լոռու հեռուստաընկերություն։